Մեզ համար սովորական են Վրաստանի հայ համայնքի ազդեցիկ անհատներն ու գործերը և գրեթե ոչինչ չգիտենք Հայաստանում ողջ կյանք ապրող վրացիների մասին։ Ծանոթացեք, Տիգրան Ծերեթելին է, նկարիչ է։ Այս իմաստով լի գործերը նրա մտքի և ձեռքի ստեղծածն են։ Դրանք ցանկացած խոսքերից վառ են բացահայտում Հայաստանում ծնված և մեծացած վրացուներ աշխարհը։ Երևանում մեր մանկությունը շատ հետաքրքիր էր, և նման չէր այսօրվա երեխաների մանկությանը, 90-ականներ, չկար էլեկտրականություն, ջեռուցում, տրանսպորտ, մեր սերնդին, որը այլ կյանք չէր տեսել, թվում էր այդպես էլ պետք է լինի, որ աշխարհի բոլոր ծայրերում էլ մարդիկ հենց այդպես են ապրում։ Այդ ժամանակաշրջանը խորը անջնջելի հետք թողեց բոլորիս հոգեբանության վրա։ Բազմաթիվ հարցերում ես մինչև այսօր այդ հետքն եմ զգում, հենց այդ անցյալի ուրվականներն էլ իմ նկարների հիմքում են ընկած։ Տիգրանը փոքր ժամանակվանից առանձնանում էր իր հասակակիցներից, լինում էր, երբ կորում էր, ժամերով փնտրում էինք, պարզվում էր, ձեղնահարկում, նկարում է, երկու առաջին հայացքից իրար հակասող գիծ, մենակությունն ու մարդկանց հետ լինելու, նրանց օգնելու մղումը համատեղվում էին Տիգրանի մեջ։ Վրացների և հայերի մեջ անչափ շատ ընդհանրություններ կան, կողք-կողքի ապրող ժողովուրդներն իրար բազմաթիվ արժեքներ են փոխանցել, նույն օջախ հասկացությունը հավասարապես սրբացված է թե հայերի, թե վրացների մոտ, ընտանիքի կրոնի հանդեպ մեր մոտեցումները չափազանց մոտ են իրար, սա է պատճառը, որ հայերը Վրաստանում իրենց միշտ շատ ներդաշնակ են զգացել, ինչպես և մենք, վրացներս Հայաստանում։ Հաճախ մենք թաքցնում ենք մեր հույզերը, մեր մտքերն ու զգացմունքները, իսկ նկարիչը դա չի կարողանել, Տիգրանի գործերը դրա վկայությունն են։ Ծերեթելիի գործերը բարձր է գնահատել նույն ազգանունը կրող մեկ այլ արվեստի գործի, չայժմ հիմնականում ամնում բնակվող Զուրաբ Ծերեթելին։ Վերջինիս խոսքերով այն զգացմունքայնությունը, որով պարուրված են Տիգրանի գործերը, մասամբ պայմանավորված է նրանով, որ նկարիչը չի ստացել որևէ ակադեմիական կրթություն և նկարելիս կենտրոնանում է ոչ թե ձևի, ստվերի ու լույսի, այլ բովանդակության վրա։ Thank you.
Ես երազում եմ խաղաղության և արարման մասին, որ մեր ժողովուրդները շարունակեն ավելի փող լրացնել միմյանց իրենց տաղանդով։ Մենք ունենք շատ տաղանդավոր ժողովուրդներ և միասին կարող ենք հրաշքներ ստեղծել։ Ամերիկայի ձայն, Երևան։